Ուղղեթին չես ասելու, որ կոգնի ինձ բաժանվել Մարատից։ Ինան Մարատի միակ սիրուհին չի եղել։ Բայց ինձ ասել են, որ ձեր հարաբերությունները սիրային բնույթի եղել։ Ձեր եք արվում։ Ես ընտանիք ունեմ։ Իսկ ավտոմեքենան։ Սա էլ ծանոցագիրը, որ պետք է ներկայանա։ Ստորագրենք, որ տեղյակի։ Ուզում ես խնդիրներ ունենամ ես։ Չես ունենա, գնա զբաղացրա, ասեցի։ Ալա, Գուրգեն։ Առանց ինք հորցելու էլ, Մարատին արդեն հարցաքնդել են։ Բայց ի տարբերություն Գուրգենի, ինք հետ նույնիսկ չի փախել։ Գուրգեն, ինձ ճիշտն ասա, դու կապ ունես այդ սպանության հետ։ Չես խոսում, մամա, ոնց կարա ես իմ սիրած կնգան սպանեի։ Ես իմ խոսքը պահեցի։ Աննան հաստատ բաժանվում է Մարատից։ Հիմա մնում է, որ դու քող քայլերն ունես։ Պաստորեն, Աննան որոշել է բաժանվի Մարատից։ Ավազե տղյակ, այսօր Armenia Premium-ի եթերում։